Ես քեզ հաստատ եմ ասում, կա այդ տեղը, որտեղ բոլոր կորած բաները գտնվում են, ես եղել եմ։ Ակացիաներ, ակացիաներ, փողոցը կա, իսկ դուք չկաք։ Երբ որ փոքր էի մանկապարտեզից ճանապարհին, ես շատ եմ կերել ձեր սպիտակ ծաղիկների մեղրոտ գլխիկները, մեկ-մեկ հանելով դրանք կանաչ բնիկներից։ Դրանք չէին հագեցնում, բայց ուրախացնում էին, դրանք իմ ուրախության փոքրիկ լամպիկներն էին, տխրության համատարած։ Տխրության համատարած մառախուղի մեջ։ Ես մեկնեք արդամ ու երբ մի հատ ընդմեջում տամոքնեցի չպենքը։ Ես գիտեմ, որ մամաս չկա, ես գիտեմ, որ աստված չկա, ես գիտեմ, որ մի ժամանակ ես էլ չկայի, անձրևը թափվում է վրաս, ու ես չեմ փախնում, ես թողնում եմ անձրևը թափի վրաս, ես տխուր եմ, առավոտը արև դուրս կգա, առավոտը արև դուրս կգա, բայց հիմա անձրևը գալիս, ես տխուր եմ։ Հոսալու բան կա գրվելու, աղան, ինչ բանը, ասենք ձեր ժամանակվա բանաստատությությանը, դու բան զգում ես, ինչ-որ բան զգում ես, ասենք թե զգում ես լրիվ ուրիշ տեղ ես ընկել, լրիվ ուրիշ օտար, բանաստատության ժամանակը որն է։ Ասում եմ քո բանաստեղծության ժամանակ, ինձ թվում է լրիվ տարբեր էր, ես հիշում եմ այդ ժամանակը։ Ինչ ասեմ, այսինքն ես որ բանաստեղծությունը լսում ես, ինչ ես։ Ժամանակային տարբերակում ես չունեմ բանաստեղծության վերաբերյալ, այնպես որ եթե ընկալում ես, եթե զգում ես բանաստեղծությունը, միշտ էլ նույնն է, տարբերություն չկա։ Այսինքն կարծում ես ընդհատում չի եղել հայկական բանաստեղծությանը։ Եթե մենք նայենք հայ գրականության 60-ականներից հետո շրջանը, տարբեր փուլեր են եղել, տարբեր նորարարություններ, բաներ են եղել, բայց խորհրդի մեջ նույնն է մնացել, եթե նայենք մեծ մասշտաբով, համաշխարհային մասշտաբով, մեծ փոխուսները լի չկա։ Եթե ես ասեմ, որ հիմա քո կարծիքով բանաստեղծությունները այլ մի բան են, որոնք չեն տեղորում 20-րդ դարի պոեզիայի շրջանակներում կամ մոտեցման կամ զգացողությունների կամ ձևակերպումներ, չէ, նորմալ սովոր ընթացք է։ Բանաստեղծությունը կամ լինում, ասացի կռիվ սարքին չստացվել, կամ լինում է, կամ չի լինում։ Հա, բայց չեն եկի, բայց կա, իքանիսը կային է ձեր, եթե կռիվ ես ուզում, կնստի անում, արքմենիկը չէ եկե, չէ, գրակը նա դատ կար, պետք ավոր գար, բայց չէ եկե, բանաստեղծներին տիկան չէ, ոչ է գրակ բանաստեղծները սիրում են իմ բանաստեղծները, քննադատները չեն սիրում։ Մի ամիտ։ Բանաստեղծները մենակ իրանց բանաստեղծություններն են։ Այդ ձեր ժամանակ է տենց։ Լավ, երբ ժամանակ եմ։ Ոչ, ընտը չի ուզում։ Ուզում եք ես հիմա որի անկաբան պատմեմ։ Արի պատմեմ։ Արի պատմեմ։ Հա, ուզում եք լրիվ անկաբան։ Ես ուզում եմ ուղղակի կապելով այդ բանի հետ, բանաստեղծները սիրում են իմ բանաստեղծությունները, գրաքննադետները չեն սիրում, ով ասիրում, ով չի սիրում, ոնց է վերաբերում, դրա զուգահեռ մենք լրիվ ուրիշ անկապ բան եմ ուզում պատմել։ Ուրեմն, քանի որ ես համալսարանում դասավանդում եմ անտիկ արվեստի պատմություն, հետաքրքրված եմ շատ այդպես հին Հունաստանի կյանքով, վարքերով, ամենիցով, մի շատ հետաքրքիր բան իմացա։ Ուրեմն, պարզվում է, որ ինչի է տենց, որ ասենք հատկապես անտիկ Հունաստանի, Ռոմինը չեմ վերցնում, Հունաստանի, որ քանդակը նայում ես հանճարեղա, ասենք ինչ քիչ են պահպանվել, բայց ինչ որ փորվում հանվում է, ամեն ինչը ֆանտաստիկ շշմելու լավ հանճարեղա ուղղակի, ո՞նց է եղել, որ տենց է, ինչի ասենք դեռ խոտան չեն տվել, ինչու՞մ է գաղտնիկը, դու մի ասա, ուրեմն, ինչ են արել,
Ուրեմն օշտված պատանիներին առաջարկել են ընդունվել, նո ընդունել են, վերցրել են Գեղարվեստի դպրոց։ Այդ դպրոցում այս երեխեքը ուրեմն սովորել են քանդակագործություն, հետո երբ մեծացել են, իրենք իրենց ազատ կամքի ընդրությամբ որոշել են մնալ թե չմնալ։ Եթե նրանք որոշում էին մնալ, ուրեմն նրանք չպետք է ունենային կանոններ էր դրված իրենց առջև, պարտադիր, չպետք է ունենային ընտանիք, չպետք է ունենային ապրելու տեղ, տուն, եւ չպետք է ունենային փող։ Ոչ, չէր կարելի, արգելված էր։ Ուրեմն ընտանիք, փող եւ տուն չպետք է ունենային։ Իրենց այդ պոլիսը, իրենց տրամադրում էր այդ տեղը, տրամադրում էր տեղը, այնտեղ իրենք ապրում էին, ուտում էին եւ ստեղծագործում էին, ուրիշ ոչինչ չէին անում։ Եվ ուրեմն քանդակում էին, ու քանդակում էին օրենական խաղերում հաղթած հաղթանակողների եւ աստվածների քանդակների այդ երկուսի։ Ասենք թե տեղի ունեցավ օրենական խաղեր եւ հաղթեց, ասենք թե վազորդը, հիմա գալիս էին սնաց մոտ, ասում էին՝ դուք ուրեմն պետք է քանդակեք սրա քանդակը։ 5-7 հոգի, ոչ ավել, ասենք լինում էր, հազարություն էին տալիս, այդ 7 հոգուն, 7 հոգին գնում էին մոդելներ էին սարքում, բերում էին այդ մոդելները։ Որ բերում էին մոդելները, ուրեմն այստեղ շատ կարևոր հետաքրքիր մոմենտ է էլի։ Պետք է ընտրվեր այդ 7 քանդակից լավագույնը, որպեսզի դրա արդեն հասակող արդեն օրիգինալ չափերով քանդակվեր այդ քանդակը արցանը։ Ո՞վ պիտի ընտրեր, որն է լավը։ Ժողովուրդը ոչ մի դեպքում։ Ո՞վ իշխանավորները ոչ մի դեպքում։ Ո՞վ պիտի ընտրեր, որն է լավը, ամենալավը։ Ամենալավագույնը ընտրում են հենց իրենք, որովհետև իրենցից ավելի լավով կարող էր դա իմանալ։ Ուրեմն հազարարվում էր այդ 7 հոգուն, որ ընտրեն լավագույնը, բայց ո՞նց։ Ուրեմն իրենք պիտի քվեարկեին եւ պիտի ընտրեն, իրենց տրվում էր երկու ընտրություն, Շատ բաց տրամադրությամբ։ Առաջի տեղում բոլորը գրում էին իրենց անունը, յուրաքանչյուրը գրում էր իր անունը, երկրորդ տեղում գրում էր նրա անունը, ում որ հավանում էր ամենից շատ։ Ուրեմն դրանից հետո պարզվում էր, որն է լավագույնը, այդ լավագույնը ընտրվում էր, մնացածները վերցնում էին չափուճը եւ փոշիացնում էին իրենց քանդակած մոդելները։ Ջարդում էին, որպեսզի ոչ մի անկատար բան ընդհանրապես չմնա, ու ընտրում էին այդ լավագույնը ու դա քանդակում էին։ Վերջ։ Այդ դեպքում բանը։ Մի բան։ Չէ, բայց հետաքրքիր է, չէ՞։ Ինչ, տենց ա եղել։ Տենց ա նախ տենց ա եղել, բայց տենց կարելի ստացել նա մի տեսակի ավես։ Կա ավես, որը տենց հնարավոր չի ստացել, եւ ոչ ունես տուն, չունես կապվածություն, չունես բան, այդ տենց չէ։ Չէ, օրինակ երբ իրանք մոդելներ էին քանդակում, իրենց ցուլատրված էր, ուր ուզում եք գնացեք, որ ինչ ուզում եք կարեք, գնացեք ձեր ծնողների տուն, օրինակ, իրանք կարող էին գնալ ծնողների տուն, ազատ իրանք մոդելները սարքեին գային, բայց հետո ընտրվում էր իրենց հենց միջև։ Այդ ես այն առիթով եմ ասում, որ ասենք բանաստեղծները հավանում են, որովհետև բանաստեղծները ամենից լավ են Ես զուգահեռ միայն այն բանը անցկացրեցի, որ բանաստեղծները սիրում են քո, նրանք էլ ճիշտ են դրում։ Դու կարող ես շարունակել։ Ես ունեմ բան պատմում էլի։ Բանաստեղծները սիրում են իմ բանաստեղծությունները թեմայով։ Ժողովրդի Հովհաննես Գրիգորյանը, մեծ մասը գիտեք Լուսակի Հովհաննես Գրիգորյանին, ինքը մի դեր ուսանողական տարիներից սիրում էր խմբակներ բացել, բանաստեղծություն սովորացնելու, աշխատելու, մարդկանց կրթելու, և սովորաբար այդ ամբողջ խմբակներում երեխեք են, ջահել երեխեք, աղջիկներ հիմնականում։ Եվ իրանց սերնդին գիտեք, Հովհաննես Գրիգորյան, Հենրիկ Էդոյան, Արտեմ Արությունյան, Հակոբ Մովսես և այլը, և մի սքանչելի բանաստեղծ Հրաչյա Սարուխան Վանաձորից, չգիտեմ։ Մի օր Հովհաննեսը զանգեց ինձ, այն է ասաց արդեն քաղաքական գործիչ եմ, բայց շատ լավ տաղանդավոր երեխեք կան իմ խմբակում,
ուզում եք մեկ ալմանախ հրատարակի, լոգնի ալմանախ հրատարակի, ասի Սիրո Հովանես ջան, մեկ ուղարկիր գործերը, ես էլ նայեմ ընտրենք հրատարակի։ Ուղարկես մի 12 երիտասարդների գործերին, ընտրեցինք 6 աղջիկների, իսկապես շնորհքով ջահել 18-20 տարեկան երեխեքին, այդ գիրքը հրատարակեցինք, Սամվել Փարթամյանը ձևավորեց։ Մի օր Հովանեսը զանգում է ինձ, բա գիտես աղջիկները հավաքվել են ինձ մոտ, ուզում էին ինձ հանդիպել, գիրքը ցույց տալ, նվիրել, շնորհակալություն հայտնել։ Ես էլ թարսի պես, ես օրերի մեսաջարան բացությանը ստացեմ Հրաշյա Սարոխանի հետ, իմ ամենամոտ ընկերն է, որ եկալիս է, իրան շատ դուրս է գալիս։ Ասի դե աղջիկներին վերցրու, այ այս սրճարանը հետ նստենք, կզրուցենք։ Եկան երեխեքը նստեցին, սեղան սարքեցին, խոսում ենք, ծանոթանում ենք, հանկարծ արանքում պարզվեց, որ ես երեխեքից, ես 18-20 տարեկան երեխեքից, ոչ մեկը չի ճանաչում Հրաշյա Սարոխանին։ Նրանք բոլորը Հովանես Գրիգորյանի բանաստեղծությունները շատ լավ գիտեն, Հովանես Գրիգորյանի սովորած ուղղությամբ այդ ոճով շատ տաղանդավոր բանաստեղծություններ են գրում, բայց իրանցից ոչ մեկը չի ճանաչում Հրաշյա Սարոխանին, ոչ մի տեղ չի կարծում։ Այդ տեղից իմ հետևությունը, որ բանաստեղծությունները քո բանաստեղծությունները չեն սիրում։ Դու կապը հասկացա՞ս։ Ես չհասկացա, գենով էր ասեց հա, միատ բացած մեր։ Ամենակ կապավոր բաները անկապ բաներն են։ Չէ, իսկապես չհասկացա։ Սարոխանին չեմ իմանում, որտև ինքը համացանցում չկա, հիմա ավելի շատ։ Հիմա զա։ Իսկ բոտներին։ Բոտները… Համացանցում կա։ Կլասիկա։ Կա, հա, համացանցում։ Դուք ես միտքը հասկացաք, Սարոխան ես եմ հասկանում, որ համացանցում չկա, քանի որ։ Դա շատ պարզ միտք է, բայց այն մյուս միտքը չհասկացա։ Կծում է ինձ, բայց չի կծում։ Չէ, ախվանի ասաց դիլիցի չէ, տոյի դրամաբանության։ Դուք չէ ասաց պետոյի դրամաբանության։ Լավ, Լիլիթի ասացը կիրարելի չի այլ պատճառով, մեզ մոտ ընտրությունները կերծվում են։ Մենք դեմ մոտի պատրում ես ենք։ Լավ, երի շահանակ եմ, թե երի ուպսող կան։ Բոլորի նման, ինչ տխուր է, ամեն ինչ ցած ա ու տխուր, ամեն ինչ ճմրթված ա ու ծռմռված, ցուրտ է ամեն ինչ ու քիչ ա, կարաս ապրես ենց, չես կարա, մայնելու չես կարա ապրես ենց, իսկ Սևանը գալիս ու խփվում ա ափին, հետո նորից գալիս ու նորից խփվում ա ափին, հետո նորից ա գալիս ու նորից ա խփվում ափին, ոնց չես կարա, երբ որ հենց տենց էլ ապրում ես, բոլորի նման, շատ մի երևակայի քեզ, ասում ա Սևանը, հետո նորից գալիս ու նորից խփվում ա ափին։ Թրչուն պուճուր թրչուն։ Թրչուն պուճուր թրչուն, որ երգում ես առավոտ գիշերով, ձայնդ գլուխդ գցած, այնքան սուր ա ձայնդ, այնքան սիրուն ա ուրախությունդ, այս գիշերվա մեջ, այս լռության մեջ, չթռնես գնաս, մի քիչ երկար մնա պատուհանիս տակ։ Անդրևը գալիս ա հավասար, Անդրևը գալիս է հավասար, պուճուրների ու մեծերի վրա, երջանիկների ու դժբախտների, Անդրևը գալիս է ամեն տեղ, Անդրևը գալիս է միշտ, իսկ չկայի Անդրևը գալիս էր, մարդը դեռ մարդ էր ուտում, Անդրևը գալիս էր, ես տեսնում եմ, որ Անդրևը գալիս է, Անդրևը չի տեսնում ինձ, իր համար մեկ ա, ես ուրախ եմ թե տխուր, գայլերն ինձ կերան թե չէ, Անդրևը մարդուց են կողմը, Անդրևը թքած ունի մարդու վրա, ինքը գալիս է հավասար, պուճուրների ու մեծերի վրա, երջանիկների ու դժբախտների, ախմախների ու խելոքների վրա, սերիկաների ու ոչ սերիկաների։ Կարմիր կարմիր ծաղիկ,
Կարմիր ծաղիկ, ինչ ես դու այսքան սիրուն, ինչ ես խոստանում են, ինչու չի լինելու։ Խոստանում ես, հետո մարդիկ գնում ցած են գցում իրանց Կիևյան կամուրջից, իսկ դորորվում ես քամու տակ, կարծես բաներ չի պատահել։ Կարմիր, կարմիր ծաղիկ, եթե անգամ ոչխարը քեզ ուտի, մեկա դու նորից կբուսնես, մի քանի քայլ են կոմ, կբացես կարմիր թերթիկները ու կժպտաս նորից ոչխարին, թրիկին ու մարդուն հավասար։ Մի հատ ծով լիներ, մի հատ նավ լիներ։ Այսեն բանաստեղծությունն է, նայել եք այն կռվախնձորը, որ ինձ ձեռ են առնում են ապուշները։ Անձրևը եկավ, թաթաթրեց փողոցները, թաթաթրեց շորերս ու թողեց գնաց։ Հիմա ես ինչ անեմ, մի հատ ծով էլ չկա, մի հատ նավ էլ չկա, նստեմ ու գնամ, բայց եթե ծով լիներ, բայց եթե նավ լիներ, ինչ էր փոխվելու։ Սիրտս արդեն չի ուզում ինչ որ կա, սիրտս ուզում ա ինչ որ չկա։ Երբ որ դեռ չէի ծնվել։ Լողավազան իհարկե ծով չի, բայց մեկ աշատ ջուրը, իսկ շատ ջրերի մեջ իմ մեջ միշտ արտանանում է երջանկության հիշողությունը։ Մինչև երեկ ես չէի հասկանում, ոնց է տենց լինում, ինչ կապ ունի ջուրը երջանկության հետ։ Ես հո ձուկ չեմ եղել իմ նախորդ կյանքում, ոչ էլ ծովափին անցել ես կյանքիս մանկությունը։ Մինչև երեկ չէի հասկանում, բայց երեկվանից ինձ թվում է հասկանում եմ, որովհետև երեկ լողիս ջահել մարզիչը ինձ ասեց, որ նորածին մանուկներին լողալ սովորացնել պետք չի, իրանք ջրից վախ չունեն ու հանգիստ լողում են։ Մենակ թե եթե կյանքի առաջին ամիսներին չօգտագործեցին իրանց գիտելիքը, մոռանում են լողալը ու հետո պետք է նորից սովորեն։ Նորածին ման… Յո… Բարև, սորի, ես էլ համացած եմ, ինչ Facebook-ը եկա։ Ես ասի, որ պարգիտես որներից եմ կարել։ Որներից եմ կարել։ Լա, վերջում կպատմե, սորի։ Նորածին մանուկները ինչու պետք է վախենան ջրից, երբ որ մինչև ծնվելը լողացել են իրանց մամայի փորում, ջրերի մեջ, ասաց լողիս մարզիչը, ու ես հիշեցի ինձ, երբ որ դեռ չէի ծնվել, երբ որ դեռ մամայիս մեջ էի։ Իմ մարդասպան ուրախությունը։ Ուրախությունս նման է հենց նոր փուլ եկած շենքերի, շենքի քարերին։ Ուրախությունս նման է շենքի փուլ գալուց բարձրացած փոշուն։ Մնացած ամեն ինչ քարի տակ մնաց։ Իմ ինը բալանոց, իմ մարդասպան ուրախությունը։ Այսօր հիրազումս քեզ եմ տեսել, չեմ հիշում ինչ էիր անում, բայց ինչ կարևորը, կարևորը հիմա նստել նայում եմ համակարգիչիս էկրանին ու զգում եմ ոնց է